Հիմինչեք եք էստեղ, դուք եք այդ ամեն ինչը, այո, ասում եմ, 2018 թվականին, արկա բանակցային ժառանգությամբ, ավելին ասեմ, 2016 թվականի դրությամբ, բանակցային գործընթացում տեղի ունեցել աղետ, Եվ Ղարաբաղը կորցրել է այդ բանակցային բովանդակությամբ Ադրբեջանի կազմից դուրս լինելու գործնական եւ տեսական բոլոր հնարավորությունները։ Եվ դա ձեր իշխանության ժառանգությունն է։ Եվ սա կապացուցեմ ցանկացած տեղում։ Կապացուցեմ ցանկացած տեղում։ Ուզում եք այդ դրմփակ նիստը արեք, այդ բանակցային բովանդակությունը բերեմ դնեմ սեղանին բոլորիդ ներկայությամբ։ Բոլորիդ ներկայությամբ։ Այդ հո կենաց ասելով չի տենց, սանասարը չգիտեմ ովը, բայց ոնց է գնում եք բան, գնում եք բանակցային սեղանի շոր դարնում եք տիզում։ Լրություն դալիչում, լրություն, բան Ալեքսանյան։ Հերոսա, բայց հերոսին ինչ եք գնաց է բանակցային սեղանի շոր սարքել սակարկության առարկա։ Պարոն Օհանյան, ասում եմ, դուք ձեր իշխ այն ժամանակ, երբ որ դուք պաշտպանության նախարար էիք, եւ էլի հիշեցնեմ ձեր ընդունած դաշնակցության այդ ներկա պատգամավորների կողմից կոմքը վերարկած վարչատարածքային բաժանման օրենքը, դուք այդ հերոսներին ինչ եք սարքել, ինչ եք լրություն դալիճում, ինչ եք սարքել սակարկության առարկա։ Այդ օրենքը զրո չի։ Այդ օրենքը ընդունվել է նրա համար, որ ցույց տալու համար, որ Հայաստանը հերթական անգամ բան է կարել, պատերազմից խուսափել է։ Ուրեմն մի վարքյան, ի՞նչ է գոռում։ Ի՞նչ է գոռում։ Արձագանք։ Ոչ, իմ ժամանակը չի ավարտվել, ձերն է ավարտվել վաղուց։ Պարոն վարչապետ, մի վարքյան, ներողություն։ Ներողություն։ Հարգելի պատգամավորներ, Ղարաբաղը ծախողները եկել են, Ղարաբաղը հանձնեցին, Ղարաբաղը հանձնածները ստեղ են նստած։ Տիկին խամույն, արձագանք, խնդրեմ։ Պարոն Փաշինյան, անկեղծ ասած չի պատկերացնում, որ այսպիսի էմոցիաների մեջ կընկնեք հրաժարական բառը ձևակերպումը լսելուց, դրա համար շատ մեղմ ձևակերպեցի, ասեցի, եթե հնարավորություն լինի իրավիճակը մասամբ մեղմելու ձեր թիմակիցներից, ձեր թիմակիցների անունն եմ տվել, Սուրեն Պապիկյանի անունն եմ տվել, Արարատ Միրզանի անունն եմ տվել, ի վերջո ձեր թիկունքում նստած Ալեն Սիմոնյանի անունն եմ տվել։ Անկեղծորեն զարմացած եմ, պարոն Փաշինյան, թե դուք ինչու էսպես բորբոքվեցիք, ես իսկապես զարմացած եմ։ Եվ նաև Պարոն Եղոյան, լրություն։ Պարոն Եղոյան, չեք լսում, որ ասում եմ պարոն Եղոյան։ Լրություն դալիճում։ Դուք փաստորեն հերքում եք Ռուսաստանի ԱԳՆ-ի տարածած հաղորդագրությունը ի պատասխան Ալեն Սիմոնյանի սկանդալային հայտարարությունների, դա արձանագրենք մեկ։ Դուք դռնփակ նիստի մասին եք շարունակ ինչ-որ խոսում, ի՞նչ դռնփակ նիստ։ Դուք եք Հանրապետության հրապարակը հռչակել ագորա, դուք եք ասել, որ ցանկացած հարց բերելու եք ժողովրդին ներկայացնեք, հիմա ի՞նչ դռնփակ նիստի մասին է խոսք, ամբողջ ժողովրդին ներկայացրեք։ Եվ երբ որ ասում եք դուք լինեիք, չգիտեմ ինչ, դուք հասելով նկատի ունեմ մեր քաղաքական ղեկավարին լինեիք, մենք մեր քաղաքական ղեկավարը որ լիներ իշխանության, պարոն Փաշինյան, պատերազմ չէր լինի։ Եվ ի դեպ նաև դուք ասում եք, որ դուք ասում եք ավարտեք տիկին խամանը։ Եվ նաև դուք ասում եք, որ չգիտեմ հիմա այս որքան կլար իրավիճակը, բայց պետք է ասեմ, չափազանց բարդ բան է Ղարաբաղյան հակամարտության հարցը, ամբողջությամբ ընդունում եմ մի սղագրություն ձեր խոսակցությունից, շատ սուր իրավիճակ էր նախընտրական շրջանում, ինձ դնում էին շրջանակների մեջ, ես հասկացա, որ պետք է դուրս գալ դրանցից, թեկուզ ինձ գժի տեղ դնելով, թեկուզ նեադեկվատ թվալով։ Հիմա կարող եք ի վերջո ասել, ի՞նչ է եղել այս 3 տարվա մեջ։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Խամոյան։ Ես իմ հրաժարականին անդրադարձել եմ
են կողմ ձեզ էլ ասեմ ես հրաժարական տվել եմ եւ եթե ես հրաժարական տված չլնեի դուք էլ էիք տիկի մրկրչյանի հետ հիմա Բաղրամյան պողոտայում քաբաբ անելիս լինելու մաղալների վրա այսինքն ձեզ ինչ չա տվում է լրություն ես հրաժարական եմ տվել դուք իմ հրաժարականի շնորհիվ լրություն դուք իմ հրաժարականի շնորհիվ եք այդտեղ նստած եթե ես հրաժարական տված չլնեի Ես ամբողջ կազմը ամբողջը չէ։ Այստեղ մարդիկ կան, որ իմ նախորդ հրաժարականի արդյունքում արդեն մի անգամ հայտնվել էին այստեղ, չնայած իրանք էլ ոնց որ տենց խորոված ու քյաբա բանել ու գործընթացի մասնակցում են։ Ուրիշ բան, ես ուրիշ բան եմ ասում։ Որ պարոն Հովանյան ասում է, հերոս է այդ անունը տենց մի տվեք։ Ես էլ ասում եմ, այդ հերոսներին ինչի էիք դարձրել։ Բանակցությունների սեղանի շուրջ սակարկության առարկա, բա որ Սերժ Սարգսյանը ձեզ պաշտպանության նախարար նշանակած, ասում էր, որ մենք 7 շրջանները պատրաստ էինք հանձնել, բայց Ադրբեջանը նորանոր պահանջներ էր առաջադրում, բա այդ ինչի՞ չեք հիշում, այդ 7 շրջանները որոնք են, որոնք ինչ այդ շրջանների անունը, բա եթե չեք կարող պատասխանել, ի՞նչ, Ինչ պատասխան կա։ Դուք էլ պետք է պատասխան տաք։ Բա ձեր դուք էլ այդ ժամանակ կոալիցիայի անդամ եք եղել։ Բա որ Սերժ Սարգսյանը հայտարարում էր 7 շրջանը տալիս են։ Բա ինչի՞ չեք դուրս գալիս ասում։ Պարոն Ռուստամյան, խցում եմ էլի տեղից։ Էս հերոսներ են, էս ինչ եք էս։ Կապ չունի, ֆորմատը չի ընդ։ Կամ որ քվյարկում էիք, որ Շուրնուխից են կողմ Ադրբեջանի հանրապետությունը։ Բա Էյվազլի չի Ադրբեջանի հանրապետությունը։ Դուք անձամբ, պարոն Ռուստամյան, կողմ եք քվյարկել այդ օրենքի նախագծին, ճիշտ է։ Ուղիղ կապ ունի։ Ուղիղ կապ ունի։ Լրություն։ Ա դուք եք տվել։ Այո, դուք եք տվել։ Մենք պայքարել ենք, որ չտանք։ Մենք պայքարել ենք, որ չտանք։ Այդ դուք եք տվել։ Պարոստամյան։ Ուրեմն, այն ինչ որ ես ասում եմ, էլ եմ ասում, այդ ամեն ինչը ապացուցելի է։ Ու այդ բաներով այ ուրեմն հերքում եք։ Ես ասացի, այն ինչ ասեցի։ Եվ այն ինչ որ ասեցի, կարամ նաև ապացուցեմ։ Կարող եմ նաև ապացուցել։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ձեր ժամանակ դուք ընդունել եք, որ դա Ադրբեջանն է, հերիքա մանիպուլյացիաներով զբաղվեք։ Հերիքա զբաղվեք։ Լավ, այդ բանակցային բովանդակությունը մի օր բացվելու է, թե չի բացվելու։ Այդ որ ասում եք պատերազմը կանխեիք, բա պատերազմը կանխեիք, միչև հիմա ձեր երկու քաղաքական ուժը չի հայտարարել, այն որ ես լինեի կամ էի ես եւ սրա արդյունքում կանխվեր պատերազմը։ Ես հիմա ձեզ առաջարկում եմ, գնացեք մտածեք եւ ասեք, որ 2018 թվականի դրությամբ, 19-ի դրությամբ, 20-ի դրությամբ կանեիք ես